Кристаллайն, համով ջուր, պատմական աղբյուրից։ Մենք կրկնա պատկեցինք, բնականաբար շատ մեծ թվով ընկերություններ սկսեցին այդ ֆինանսավորումից օգտվել, որից հետո, ինչպես եւ կարելի էր սպասել, սկսեցին գալ ահազանգեր, որտեղ ֆինանսավորումների բաշխման, արդյունավետության հետ կապված ծախսեր եւ այլն եւ այլն, եւ սկսեցինք իրականացնել հսկողական, վերահսկողական գործողություններ, մի քանի քրեական գործեր հարուցվեցին եւ այդպես շարունակ, եւ ես բոլորին վերջերս խնդրեցի այդ ոլորտի պետական ֆինանսավորման մասին տեղեկանք ներկայացնել։ Եվ տեսա մի այսպիսի պատկեր, ինչպես 2019 թվականի այդ ֆինանսավորումը կրկնապատկվել էր, 2023 թվականին այդ ֆինանսավորումը կրկնապատիկից ավել կրճատվել էր։ Եվ այստեղ եւ դրանից մնում է դառնության էլի զգացում, որ մենք ռազմավարական մի ուղություն, որը պետք է աշխատեր, ֆինանսավորվեր, այդ բոլոր պրոցեսների արդյունքում մենք բոլորս ամեն մեկս ասել ենք, լավ, մի քիչ էս ծորակը փակենք, մի քիչ փակենք, մի քիչ փակենք, որ չարաշահումները քիչ լինեն, էս լինեն, էն լինեն, էն լինեն, էն լինեն, ու ըստ էության ոլորտի զարգացումը կանգնացրել ենք։ Հիմա ես ինչի համար եմ սա ասում։ Ես ասում եմ, որ մենք պետք է կառավարության գործը իրավապահ մարմինների գործից տարբերակենք։ Մենք մեր ֆինանսավորումը պետք է շարունակենք, իհարկե, գնալով ընդհացակարգերի լավարկման, իրավապահներն է թող իրանց գործը անեն, ով գողանում ատեղից թող գնա պատասխանատվություն կրի, բայց եթե մենք մի, երկու, իրեք, չորս, հինգ, թեկուս 10 ընկերության պատճառով այդ ոլորտը պետք է Հայաստանում ոչնչացնենք, դա նշանակում է Հայաստանի ապագան ենք ոչնչացնում և չի կարելի այդպիսի բան անել։ Եվ հետևաբար ես առաջարկում եմ, որ մենք կառավարությունը եւ իրապահ համակարգը աշխատանքի այսպիսի բաժանում անենք, ընդ որում նաեւ վերահսկող մարմինները, որովհետեւ մեր եզրակացությունը այն պետք չլինի, որ վայ ինտենսիվ այգիների ոլորտում մենք չարաշահումներ ունենք, դե եկեք ծրագիրը փակենք։ Լավ, ենթադրենք 7000 չի հիմնադրվել, որովհետեւ չի կարա տենց լինի, որ այս 7000-ի մասին տվյալը լինի ամբողջը բան, սուտ։ 6000 հիմնադրվելա, տո 5500 հիմնադրվելա, տո 4300 հիմնադրվելա, այդ մեր նպատակն է, այն մնացածով թող զբաղվեն իրավապահները, ով պիտի զբաղվի։ Եվ մենք մեր քաղաքականությունները այսպես պիտի շարունակենք, իհարկե էլի եմ ասում, որ նաև իրավապահ մարմինների դուրս բերած տեղեկատվությունը պետք է հասանելի լինի վերլուծությունը կառավարությանը, մենք էլ մեր ընթացակարգերը փորձենք այնպես լավ արկել, որպեսզի բոլոր հնարավոր սողանցքները եւ միջանցքները փակենք, որպեսզի դա տեղի չունենա։ Ես կարծում եմ, սա ճիշտ ճանապարհ է առաջ գնալու համար։ Համեցեք։ Համարչապետ, ես իմ խոսքում իզուր չէ, որ սկզբից նշեցի, որ 100 միլիարդ դրամի, այսպես ասենք, մոբիլիզացիա է եղել, եւ վերջերս իրավապահների հայտնաբերած խախտումները վերաբերում են ընդամենը 234 միլիոն դրամի խախտման, որը ընդհանուր ծավալի 0.2%-ն է։ Ասենք սովորական բանկեր, երբ որ վարկավորում են անում, 2-3%, իսկ սկզբանե դնում են, որ այդքանը կորի, էլի ես կեստեղ, ընդ որում այն չարաշահումները, որի մասին որ խոսք է գնում, ստերության ոչ թե գողության մասին է, այլ շահառուների կողմից խարդախություն անելու մասին է, եւ այդ խարդախություն անելու համար մեր կարծիքով, եթե պատժվում են մարդիկ, ովքեր չեն գողացել կամ ապացուցված չի, որ գողացել են, ստացվում է, որ մենք պարալիզացնում ենք ամբողջ պետական համակարգի աշխատանքը, որովհետև, տեսեք, երեկ էլ մենք հանդիպեցինք պարոն Պաուլո Պիրջանյանի հետ, որ ասեց, որ սխալվելու իրավունքը միշտ տեղ ունի և պետք է մարդիկ սխալներով սովորեն, իսկ հիմա ստերության ես խոսեմ նաև իմ գործընկերների հետ, ասենք, եթե մարդուն գողություն անելու չեն բռնել, հիմա մեր գյուղատեսական վարչությունները հարց են տալիս, ասենք, մենք ինչպես շարունակենք աշխատել, որ վստահ լինենք, որ մեր ազնիվ աշխատանքը վերջում չի պատժվելու։ Դրա համար ես կարծում եմ, մենք պետք է մշակութային փոփոխություն անենք, հասկանանք, ասենք, մենք թույլ ենք տալիս, որ մարդիկ սխալներ թույլ տան երբեմն, չնայած այս պարագայում ես վստահ եմ, որ պարզի, որ այդպիսի սխալներ էլ առանձնապես չկա։ Պարոն Քերոբյան, այդ հարցի պատասխանը մենք մի քանի, այդ հարցը մենք մի քանի անգամ աշխատանքային կարգով քննարկել ենք տարբեր առիթներով, և մեր մոտեցումը հետևյալն է։ Պետական
միջոցների գողություն տեղի ունեցել է, թե տեղի չի ունեցել։ Ընդհանրակարգի խախտումը ուրիշ բան է, բայց պլանավորված չարաշահումը, յուրացումը, կաշառքը, դա լրիվ ուրիշ բան է։ Այսինքն իհարկե ես իմ դիրքորոշումը այդ է, որովհետև նախ մեր ընդհանրակարգերը այնքան բարդ ու խճճված են, որ երբեմն սատանան ինքը գլուխ չի հանի, թե ինչը ոնց է աշխատում, բայց սկզբունքը հետևյալն է. Բյուջեից փող տարվել է, թե չէ։ Ընդ որում էական չի ով է տարել։ Բյուջեից փող տարվել է, թե չէ։ Եթե տարվել է, դա ուրիշ բան է, եթե չի տարվել, դա ձեր ասած սխալվելու իրավունքն է։ Իհարկե ոչ թե սխալվելու իրավունք ունենաս չունենաս, մենք բոլորս էլ սխալվում ենք, բայց հարցը սխալի բովանդակությունը և էությունն է, և հետևաբար այդ սկզբունքով